շատ հաճախ ծոմ վերցնելուց, դու ծոմը վերցնում ես, չես էլ հասցնում երեկոյան աղոթես այդ թեմայի շուրջ, արդեն Աստված պատասխանում է։ Հա, որովհետև մեծ զորություն կա, երբ որ մարմնիդ ասում ես՝ լսի մարմին, այսօր ես քեզ կապացուցեմ, որ այս ընդհանուրի տերը հոգին է, ոչ թե դու։ Հոգին ոնց ասես, նենց էլ լինելու է։ Ասելա չես ուտելու, չես ուտելու, որովհետև մարմնի նման մեր կյանքում, մեր մարմնի նման պահանջկոտ ոչ մեկ չկա։ Չկա մեկը, քո երեխեն այդքան պահանջկոտ չի քեզանից, ինչքան քո մարմինը։ Իրա նման մեկը չկա, եթե իրան չես դնում իրա տեղը, ինքը ամբողջ կյանքը քեզանից պահանջելու է։ Արի մի քիչ հանգստանանք, արի մի քիչ ուտենք, արի այսօր չաղոթենք, արի սենց անենք, ինքը կոմֆորտ է սիրում։ Բայց երբ որ հոգին ասում է, լսի տղա ջան, ինչ ասեմ, էդ էլ անելու ես, որպես նշան նրա, որ ես եմ ստե Աստծո, այսօր հաց չես ուտելու։